խոնար աղաչանք Տեր լսիր աղոտքնիմ քո ճշմարտությամբ ականջ դիր իմ խնդրանքին քո արդարությամբ լսիր ինձ ծառայիդ հետ դատաստան մի տես քանզի ոչ մի կենդանի մարդ չի արդարանա քո առջև թշնամին հալածեց ինձ կյանքս հողին հավասարեցրեց եւ ինձ նստեցրեց խավարի մեջ հավիտյան մեռածի պես հոգիս տախտ կացավ իմ ներսում եւ սիրտս խրովվեց իմ մեջ հիշեցի օրեն առաջվա մտաբերեցի բոլոր գործերը քո ձեռքերիդ ստեղծածների մասին խորեցի դեպի քեզ կարկարեցի ձեռքերն իմ հոգիս հողի պես ծարավի է քեզ լսիր ինձ փութով Տեր քանզի շունչս պակասեց իմ ներսում մի շրջիր երեսդ ինձնից որ չնմանվեմ գերեզման իջնողներին առավոտյան քո ողորմությունը ինձ լսելի դարձրու քանզի Տեր հույսս քեզ վրա դրի ցույց տուր ինձ ճանապարհն այն որով պիտի գնամ քանզի դեպի քեզ Տեր բարձրացրի հոգիս իմ թշնամիներից փրկիր ինձ Տեր քանզի դու ես աստվածն իմ քո բարի հոգին ինձ պիտի առաջնորդի դեպի արդար երկիր հանուն քո անվան կյանք տուր ինձ Տեր քո արդարությամբ նեղությունից հանիր հոգին իմ քո ողորմությամբ կործանիր իմ թշնամիներին կորստյան մատնիր բոլոր ինձ նեղողներին քանզի ես ծառան եմ քո